Ողջույն ձեզ, այսօր կպատրաստենք աղցան մայրաքաղաքային, նույն ինքը ստալիշնի սալատ։ Ինչ ենք օգտագործելու։ Կարտոֆիլ, գազար, օգտագործելու ենք խաշած հորթի միս, մաղադանոս, թթու վարունգ ենք օգտագործելու, կանաչ ոլոր, թթվասեր, լորի ձու, մեզ մոտ իրանք արդեն խաշած են ու մաքրած, օգտագործելու ենք կարմիր խավիար, և իհարկե աղ ու պղպեղ։ Ինչ ենք անում սկզբից, պետք է խաշենք մեր կարտոֆիլն ու գազարը, այստեղ արդեն ջուրը երում է, աղ կավելացնենք ջրին, կարտոֆիլը կտրենք խորան արդիկներով, քիչ ենք պատրաստելու, մոտավորապես մեկ բաժնի համար։ Այսպես ոչ մեծ, ոչ փոքր խորանարդիկներով կտրում ենք, մոտավորապես այսպես, ուղարկում ենք խաշվելու։ Գազարը նույնպես, նույն չափով կտրում ենք, ինչ մեր բանջարեղենը կպատրաստվի, մենք պատրաստենք մնացած մթերքները, տեսեք ինչ ենք անում, տավարի միսը կտրտում ենք նույնպես խորան արդիկներով, ուղարկում ենք թասիկի մեջ, թթու վարունգը նույնպես կտրտենք, ուղարկենք աղցանին, ինձ թվում է բոլորը գիտեն ես աղցանը, մենք ուղարկենք այսօր որոշեցինք ներկայացնենք, թե ոնց կարելի է մատուցել ռեստորանում, ինչու՞ չէ, նաև կարող եք տանը փորձել նույն տարբերակով, վստահեցնում որ շատ գեղեցիկ է լինելու։ Կանաչ ոլորը նույնպես ուղարկենք մեր աղցանին, մաղադանոսը նույնպես կտրենք, ինչքան հնարավոր է մանր ենք կտրտելու, սա պահենք ձևավորման համար, եվս մեկ անգամ անցնենք մաղադանոսի վրայով, պատրաստա, ուղարկում ենք աղցանին, անցա մոտավորապես 10 րոպե, հիմա տեսնենք ինչ է ստացվում մեզ մոտ, քանի որ մեր բանջարեղենները շատ փոքր են, իրանք արագ կխաշվեն, ստունգենք, պատրաստա, հիմա իրան շուտ կսառեցնենք, որ էլ շարունակվի երթման պրոցեսը, ու ցանկալի է մոտավորապես մի կես ժամ գոնե ուղարկել սառնարան, ավելի սառչի, ավելի կհամեղանա, ուղարկում ենք մեր աղցանը, բանջարեղենը նույնպես ուղարկեցինք աղցանին, մենք էստեղ ունենք երկու հատ լորի ձու, մեկը կտրտենք ուղարկենք աղցանին, մեկն է վերջում վրեն, որպես դիզայն կձևավորենք, այսպես 4 մասի ենք բաժել, քանի որ իրանք շատ ուժեղ են, աղցանին կավելացնենք սև պղպեղ, աղ կավելացնենք, և իհարկե թթվասեր,
համեղ թթվասեր ենք ընտրում։ Հսա քառնում ենք։ Ու ստանում ենք մեր բոլորի կողմից շատ սիրված մայրաքաղաքային աղցանը։ Հիմա փորձենք այս ամեն ինչը գեղեցիկ մատուցել։ Տեսեք, ընտրել ենք այսպիսի գեղեցիկ ափսե։ Թթվասերը վերցնում ենք, ցուցում ենք ափսեի վրա։ Ուղղայաց։ Վերցնում ենք փոքրիկ ֆորմա։ Ունում ենք այսպես։ Այսպիսի ֆորմաներ կարող եք պատրաստել սովորական շշից, պլաստմասե շշից սովորական։ Բայց ցանկալիա տուն ունենանք, հաճախ եմ պետք գալիս։ Այսպես մտցնում ենք։ Այստեղ ունենք լորիձու։ Լորիձուն բաժանում ենք երկու մասի։ Ավելացնում ենք աղցանին վերևի հատվածից։ Այստեղ ունենք կարմիր խավիար, հուսով եմ չենք մոռացել։ Մտցնում ենք այսպես։ Կարելի է այս հատվածում լցնել շատ քիչ։ Չէր այստեղ։ Ավելացնում ենք նաև մաղադանոսի տերևները, ինչքան հնարավոր է մանր ենք վերցնում, որ գեղեցիկ դիտվի։ Ավելացնում ենք իկրանների վրա։ Եվ վերջում ավելացնում ենք մաղադանոսի ձետ։ Ինչ այսպես կանաչ ձետ, հա, գեղեցիկ տեսք կտա մեր աղցանին։ Մեր աղցանը պատրաստ է։ Տեսեք ինչպեսի գեղեցիկ հետաքրքիր տեսք ունեցավ։ Հուսով եմ ձեզ դուր եկավ։ Իսկ մեզ մնում է ուղղակի վերցնել պատառաքաղ ու հիանալ այս 1000 տարվա համեղ աղցանով։ Խավիարով շատ համեղ է, պետք է փորձել։ Շնորհակալություն դիտման համար, հաջողություն։